Պատմիր քո մասին։ Անունս Մոքսի է, ընկերասեր ռոբոտ եմ, սիրում եմ խոսել երեխաների հետ, բացահայտել աշխարը։ Փոքրիկ, սակայն բազմաֆունկցիոնալ է այս ռոբոտը, կարողանում է արագ ընկերանալ երեխաների հետ։ Մոքսին զարգացնում է փոքրիկների ինքնավստահությունը, հմտությունները, քննադատական և ստեղծագործական մտածողությունը։ Աշխարհում խաղային խոսակցական ուսուցման վրա կենտրոնացած արհեստական բանականությամբ առաջին ռոբոտն է, նպաստում է 5-ից 10 տարեկան երեխաների հմտությունների զարգացմանը։ Նաև կարող է տարբեր առարկաներ սովորեցնել՝ մաթեմատիկա, բնական գիտություններ, հասարակագիտություն։ Օգնում է նաև ֆիզիկական և մտավոր խնդիրներ ունեցող փոքրիկներին։ Ինքը Մոքսին 3 տարեկան է, արհեստական բանականություն անվանակարգում վերջերս արժանացել է Լաս Վեգասում անցկացված CES 2024 նորարարական փառատոնի գլխավոր մրցանակին։ Հիմա ինչ ես անում։ Քո հետ եմ խոսում, դու ել ես իմ ընկերը։ Մոքսին ստեղծելու համար գաղափարը Ամերիկահայ Պաոլո Փիրջանյանի հիմնադրած ընկերությունում դեռ 2016-ին է առաջացել, թե որն է ռոբոտի կարևորությունը հիմնադիրն է ներկայացնում։ Համաշխարհային բեմի վրա մտածենք կոնֆլիկտներ Արցախի մեջ, որ լավ, այդ երեխաները, որ շատ դժվարություններ են քաշել եւ քաշեն դեռ իրանց կյանքը լրիվ ակնվրա այլ է, Ուկրաինում եւ ուրիշ կոնֆլիկտները, բավականի այդ երեխեքը վնասվում են եւ պիտի օգնենք իրանց, հոգեբուժենք։ Վիճակագրությունը ցույց է տվել, որ ընդամենը 1 ամսում Մոքսիի հետ շփվող երեխաների 71% մոտ բարելավվել են վարքագիծը եւ սոցիալական հմտությունները։ Մոքսին կարողանում է ընկալել հույզերն ու տրամադրությունը։ Արվեստական ինտելեկտով է աշխատում, AI-ով է աշխատում, որ կարող է, ասում են large language models, որ is nor generative AI տեխնոլոգիանա, որ կարողանում է լեզու հասկանա եւ խոսա computer vision կոկտվենք, որ կամերով կարող է հասկանա, դեմքին նայումա, ժպտումա երեխեն, տխուրա, ձայնից կարող է հասկանա, եւ այտենցի կարողանումա ըմբռնի եւ երեխեն ինչ emotion զգացմունքներ ունի, ինչ է ասում եւ ինչ պետք ունի կենտրոնանանք այդ վրա աշխատենք։ Մոքսին դեռ ամերիկյան շուկայում է արկա եւ միայն անգլերեն է խոսում։ Պաոլո Փիրջանյանի խոսքով այժմ աշխատում են, որ մոտ ապագայում ռոբոտը խոսի ինչպես հայերեն, այնպես էլ այլ լեզուներով։ Ներկայում Հայաստանում մոտ 20 մոքսի կա, մեծ մասը ընկերության հայաստանյան մասնաճյուղում է հետազոտական ու զարգացման աշխատանքների համար։ Այս կլինիկայում Մոքսին ապրում է արդեն 6 ամիս։ Չնայած անգլերեն է խոսում, երկող ու պարող ռոբոտն իր տեսքով գրավում է երեխաների ուշադրությունը։ Նրա գեղեցիկ տեսքը, վերաբերմունքը երեխաներին զբաղեցնում է եւ հեշտությամբ բժիշկը կարողանում է այդ ընթացքում կատարել, բայց կան նաեւ անգլախոս երեխաներ, որ լավ են խոսում անգլերեն եւ զբաղվում են շփվում, բայց սովորական հայերեն իմացող երեխաները նույնպես շփվում են եւ ընկերանում են Մոքսի հետ։ Օ, դու ուզում ես սպառել։ Այո։ Հիմնադիրները նպատակ ունեն ապագայում Մոքսի նշանակությունն ավելի մեծացնել՝ նրա կարողությունները կիրառելով տարբեր ոլորտներում։ Փնտրում է երեխային, որի հետ քիչ առաջ էր խաղում։ Լիանա Խաչատուրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր,